Ադրբեջանական կողմը ապրիլի 20-ին հայկական կողմին է հանձնել զոհված զինծառայողի մարմինը։ Հարազատները ճանաչել են նրա մարմինը։ Զոհվածը մինչև հիմա անհետ կորած համարվող կապիտան Արգիշտի Գափոյանն է։ Սերժ Սարգսյանը և Բակո Սահակյանը այցելել են Արցախի հյուսիսարևելյան և հարավային հատվածներում տեղակայված զորամասեր, խորհրդակցություն անցկացրել հրամանատարական կազմի հետ, քննարկվել են ստեղծված իրավիճակին և զինվորների ծառայությանը վերաբերող հարցեր։ Նախագահներին ուղեկցել են հայկական երկու հանրապետությունների պաշտպանության նախարարները, բարձրագույն հրամանատարական կազմի ներկայացուցիչներ։ Հովիկ Աբրահամյանը համոզված է, որ ինքը շատ ճիշտ որոշում է կայացրել Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին մասնակցելու համար Մոսկվա մեկնելով։ Ավելին, Հովիկ Աբրահամյանն իր այցը արդյունավետ է համարում։ Իսկ չգնալը վարչապետի կնշանակեր հաջողանալ ժողովրդին։ Իհարկե կարող էի չմասնակցել եւ նաեւ հաջողանալ մեր ժողովրդին այն մասին, ովքեր որ ասում են պետք չի գնալ, պատիվ չի բերի եւ այլ եւ այլ։ Իսկ կարծում եմ գնալը շատ ճիշտ է եւ մենք պետք է մտածենք այն համագործակցության մասին, մեր ռազմավարական դաշնակցի մասին, որ մենք աշխատում ենք իրենց հետ։ Հովիկ Աբրահամյանը պատասխանել է նաև կառավարության հասցեին հնչող եւս մեկ քննադատության. Ինչու բանակը սպառազինության խնդիր ունի, երբ երկրում ապօրինի հարստացած պաշտոնյաներ կան, եւ ինչու է պետական բյուջեն ծախսվում ոչ հրատապ նախագծերի վրա, այն դեպքում, երբ բանակի սպառազինության համար գումարը հավաքում են քաղաքացիները։ Եթե մարդիկ ինքնակամ ցանկություն են աջակցելու մեր զոհված ընտանիքներին, մեր բանակին, դա ընդունելի է, բայց մենք որևէ մեկին չենք պարտադրում, չենք խնդրում, որ իրենք աջակցեն։ Մենք ունենք այդ ֆինանսական հնարավորությունը եւ մենք կատարել ենք բոլոր այն պայմանավորված խնդիրները, ծրագրերը, որը վերաբերվում է բանակի սպառազինությանը, դա մենք իրականացնում ենք։ Նույնիսկ ժամկետների կրճատում է լինելու, ովքեր ապօրինի ճանապարհով են հարստացել այդ խոսքը, այդ ուղերձը, այդ քննադատությունը, մտահոգությունը պետք է վերաբերի այդ մարդկանց։ Իսկ օրինական ճանապարհով, ովքեր այս մարդու երկրում բիզնես են ծավալել եւ իրենք աշխատում են հարկերը վճարելով, այն ունենալ շահ, դա նորմալ եմ համարում։ Եվ նորից ուղում եմ խոսքս, հորդորում եմ, որ նման մարդիկ, ովքեր փորձում են այդ ճանապարհով առատին ուծնել մեր երկրի որոշ խավերի մեջ, դա սխալ բան է։ Պետական դավաճանության մեջ մեղադրվող հետախույզ Գարիկ Մարությանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Մայորը մեղադրվում է ադրբեջանցի գործակալներին հայոց բանակի մասին տեղեկատվություն վաճառելու մեջ։ Գարիկ Մարությանի հարազատները նույնպես վստահ են, որ այս գործը սարքված է։ Ավելին, նրանք պնդում են, որ Գարիկի հետ սոցիալական ցանցերով խոսել են ոչ թե ադրբեջանցի գործակալները, այլ հենց Հայաստանի ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, նրա ծառայակից ընկերոջ անունից, որպեսզի հետագայում սարքեն այս գործը։ Գարիկ Մարությանը զինված ուժերում ծառայել է մոտ 20 տարի, նա բազմաթիվ պատվոգրեր և շնորհակալագրեր ունի։ Հայաստանը 4 կետով բարելավել է դիրքերը մամուլի ազատության համաշխարհային ինդեքսում, առաջ անցնելով եվրոպական այնպիսի երկրներից, ինչպիսիք են Իտալիան, Հունաստանը ու Կիպրոսը։ 2016 թվականի զեկույցում Հայաստանը 180 երկրների շարքում զբաղեցրել է 74-րդ տեղը։ Հետխորհրդային երկրներից Հայաստանից առաջ է միայն Վրաստանը, Ադրբեջանը հետընթաց է ապրել նախորդ տարվա համեմատ և 163-րդ տեղում է։ Թուրքիան նույնպես նահանջել է մամուլի ազատության ցուցանիշով 151-րդ հորիզոնական, Ռուսաստանը 148-րդն է։ Եվրամիության և Թուրքիայի հարաբերությունները կրկին լարվել են։ Եվրախորհրդարանը խիստ զեկույց էր ներկայացրել Թուրքիայում խոսքի և մամուլի ազատության, ազգային փոքրամասնությունների նկատմամբ ճնշումների, մարդու իրավունքների ոտնահարումների վերաբերյալ։ Փորձագետները սա համարում են Թուրքիայի վերաբերյալ վերջին տարիների ամենախիստ զեկույցը։ Թուրքիայի նախագահը զեկույցը անվանել է սկալ և խեղաթյուրված։ Էրդողանին անհանգստացրել է հատկապես այն, որ զեկույցում անդրադարձ կա նաև հայոց ցեղասպանությանը։ Թուրքիայի իշխանությունները այնքան են կատաղել, որ հայտարարել են, թե արհամարում են Եվրախորհրդարանի զեկույցը։ Ադրբեջանից 122 վարձկան միացել է Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորմանը։ Ամերիկյան հեռուստաալիքի տրամադրության տակ են հայտնվել վարձկանների վերաբերյալ 11,000 անձնական ֆայլեր։ Ըստ այս փաստաթղթերի, ահաբեկիչների շարքերն են համադրել 12-ից 70 տարեկան գրոհայիններ, ամենից շատ Սաուդյան Արաբիայից, Ռուսաստանից, Ադրբեջանից և Թուրքիայից։ Այս տարվա ոչ աշխատանքային օրերից մի քանիսը համընկել են շաբաթ-կիրակիի հետ։ Այսպես, ապրիլի 24-ը, որն ամեն տարի ոչ աշխատանքային է, այս տարի կիրակի է, մայիսի 1-ը նույնպես։ Մայիսի 28-ը շաբաթ է, որը շատերի համար նույնպես ոչ աշխատանքային է։ Մայիսյան տոներից միայն հաղթանակի օրն է, որ չի համընկել հանգստյան օրերի հետ։ Քաղաքապետարանը վերնիսաժում բարեկարգման աշխատանքներ է սկսել։ Առևտրականների մի մասը ստիպված տեղափոխվել է շուկայի այն հատված, որտեղ դեռ շինարարական աշխատանքներ չեն ընթանում, ինչը դժգոհության պատճառ է դարձել։ Առևտրականները կարծում են, որ քաղաքապետարանը սկալ ժամանակ է ընտրել բարեկարգման համար։ Առջևում տուրիստական սեզոն է, տարվա մեջ միակ շրջանը, երբ նորմալ առևտուր է լինում, իսկ նման պայմաններում վաճառքը կնվազի։ Առևտրականները մի քանի անգամ դիմել են քաղաքապետարան աշխատանքները հետաձգելու նպատակով, սակայն ապարդյուն։
հակել էր անտել, կարող է ծուցանակով, սլակով գոն է ծույց տալ, որ վերնցերը գործնա։ Աշխարհահռչակ ջազ երաժիշտ Տիգրան Համասյանը ճանաչվել է Գերմանական Ձայնագրման Ակադեմիայի հեղինակավոր Էխո Ջազ Մրցանակաբաշխության 2016 թվականի հաղթող տարվա միջազգային ինստրումենտալիստ անվանակարգում։ Տաղանդավոր երաժշտին հաղթանակ է բերել նրա Մոք Ռութ ալբոմը։ Այսօր էժանացել է միայն դոլարը, մյուս 3 արտաժույթները հակառակը թանկացել են։ Եվ այսպես դոլարի փոխարժեքը ապրիլի 20-ին կազմել է 480, եվրոյինը 546, ֆունտինը 692, իսկ ռուբլոնը 7.34 հարյուրական դրամ։ Երևանում ապրիլի 21-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը առաջիկա գիշերը կհասնի +13-ի, իսկ վաղը ցերեկը +28-ի։